Ռուսաստանից Ադրբեջանի եւ Վրաստանի տարածքով Հայաստան է ուղարկվել 490 տոննա քաշով ցորենի հերթական խմբաքանակը։ Այդ մասին հայտնել են ադրբեջանական ԶԼՄ-ները։ Մինչ այժմ Ռուսաստանից Ադրբեջանով տարանցմամբ Հայաստան է մատակարարվել ավելի քան 28 հազար տոննա հացահատիկ, ավելի քան 4 հազար տոննա պարարտանյութ, 133 տոննա ալյումին եւ 68 տոննա հնդկաձավար։ Ադրբեջանից Հայաստան տարանցման հետ մեկտեղ մատակարարվում է նաեւ նավթամթերք։ Արդեն ներմուծվել է ավելի քան 10 հազար տոննա դիզելային վառելիք, մոտ 1000 տոննա ռեգուլյար եւ մոտ 3000 տոննա պրեմիում տեսակի բենզին։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Մարկո Ռուբիոն հեռախոսազրույց է ունեցել Լիբանանի նախագահ Ժոզեֆ Աունի հետ։ Այդ մասին հայտնել է ԱՄՆ պետքարտուղարության մամուլի քարտուղար Թոմի Փիգոտը։ Նրա հաղորդագրության համաձայն՝ Ռուբիոն բարձր է գնահատել Լիբանանի ինքնիշխանությունն ապահովելու եւ այն վերականգնելու պատմական հնարավորությունն իրագործելու գործում նախագահ Աունի խիզախությունը։ Միացյալ Նահանգները լիովին աջակցում է Լիբանանի կառավարությանը ինքնիշխան պետություն կառուցելու եւ հարեւանների հետ խաղաղության հասնելու գործում։ Ռուբիոն ընդգծել է, որ Իսրայելի հետ երկկողմ բանակցությունները երկրի վերականգնման եւ բռնության շղթան կոտրելու միակ ուղին են։ Կողմերը քննարկել են հունիսի 23-ից 25-ը Վաշինգտոնում նախատեսված բանակցությունների հաջորդ փուլը, որտեղ ակնկալվում է առաջընթաց գրանցել տևական խաղաղության հասնելու ճանապարհին։ Պետքարտուղարը նաեւ վերահաստատել է Հզբոլլահի զինաթափման եւ Լիբանանի ողջ տարածքում պետական վերահսկողության վերականգնման անհրաժեշտությունը, կարեւորելով այդ հարցում տարածաշրջանային դաշնակիցների հետ համագործակցությունը, նշված է պետքարտուղարության հաղորդագրության մեջ։ Ավելի վաղ Reuters գործակալությունը հայտնել էր, որ Իսրայելը եւ Հզբոլլահը հրադադարի համաձայնության են հասել, սակայն նույն աղբյուրի համաձայն՝ օրվա ընթացքում Լիբանանի հարավի ռմբակոծությունը շարունակվել է։ Դոնալդ Թրամփը կրկին նախազգուշացրել է Իրանին։ Այսօր ունենք համաձայնագիր, որը ստորագրվել է երեկ երեկոյան, եւ մենք ունենք 60 օր։ Նրանք պետք է գործարք կնքեն։ Հակառակ դեպքում կձեռնարկենք այնպիսի քայլեր, որոնք նրանց դուր չեն գա։ Բայց չեմ կարծում, որ բանը դրան հասնի, ասել է Միացյալ Նահանգների նախագահը Axios-ի հետ հարցազրույցում։ Նա նաև անդրադարձել է ռուս-ուկրաինական հակամարտությանը, նշելով, որ եթե Ռուսաստանին չհեռացնեին 8-ի խմբից, ապա Ուկրաինայում պատերազմ կարող էր չլինել։ Թրամփն այդ հարցում մեղադրել է Բարակ Օբամային։ Սպիտակ տան ղեկավարը նաև հայտարարել է, թե իրեն հաճախ են հանդիմանում, որ լավ է վերաբերվում Ռուսաստանին։ Շատ կոշտ եմ եղել Ռուսաստանի նկատմամբ։ Շատ կոշտ էի Չինաստանի նկատմամբ, ամենակոշտը։ Ահա թե ինչու են նրանք հարգում ինձ, ասել է Թրամփը։ Նա նաև հայտարարել է Թուրքիա և Չինաստան նախատեսվող այցերի մասին։ Իրանի փոխարտգործնախարար Սաիդ Խաթիբզադեն Ալ Ջազիրայի հետ հարցազրույցում հայտարարել է, որ Թեհրանը պատրաստ է շարունակել Վաշինգտոնի հետ դիվանագիտական գործընթացը միայն եթե Միացյալ Նահանգներն ամենայն լրջությամբ մոտենա համաձայնագրի կատարմանը և երաշխավորի, որ Իսրայելը նույնպես կպահպանի փոխըմբռնման հուշագրի պայմանները։ Հայտարարությունը հնչել է, երբ չեղարկվել են Շվեյցարիայում նախատեսված ԱՄՆ-ի և Իրանի բանակցությունները։ Իրանցի դիվանագետը դատապարտել է նաև Լիբանանի ուղղությամբ Իսրայելի վերջին հարձակումները, ընդգծելով, որ Իսրայելի կողմից պատերազմի շարունակումը կհանգեցնի ծանր և անխուսափելի հետևանքների։ Նա հավելել է, որ Իսլամական Հանրապետությունը ձգտում է խաղաղություն հաստատել բոլոր ճակատներում, այդ թվում Գազայում։ Խաթիբզադեն պարզաբանել է, որ հակամարտության հետ ունեցած անմիջական կապի պատճառով Լիբանանը ներառվել է փոխըմբռնման հուշագրում։ Լիբանանում և ողջ տարածաշրջանում խաղաղություն և կայունություն չի լինի, քանի դեռ չի դադարեցվել օկուպացիան և Իսրայելը չի ենթարկվել միջազգային իրավունքի նորմերին, ընդգծել է պաշտոնյան։ Անդրադառնալով Հորմուզի նեղուցին՝ նա հայտարարել է, որ Թեհրանը կշարունակի նավագնացության ծառայություններ մատուցել Օմանի հետ համակարգմամբ և միջազգային իրավունքին համապատասխան։ Իրանի փոխարտգործնախարարը հավելել է, որ իր երկիրը համաձայնագրով նախատեսված 60-օրյա ժամանակահատվածում նեղուցով անցնելու համար վճար չի գանձի, սակայն նշել է, որ դրանից հետո կներդրվի ջրային ուղու կառավարման նոր մեխանիզմ և այն կներկայացվի տարածաշրջանի երկրներին։ Խաթիբզադեն նաև հայտարարել է, որ ապագա ցանկացած համաձայնագիր պետք է ներառի իրանական բոլոր միջոցների ապասառեցումը։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին հայտարարել է, որ Բելառուսի տարածքում իր տվյալով կան վերահաղորդիչներ։ Ըստ նրա, դրանք օգտագործվում են ի շահ ռուսական զորքերի, իսկ բելառուսական վառելիքը մատակարարվում է Ռուսաստան։ Զելենսկու խոսքով՝ Մինսկին մեկ շաբաթ է տրամադրվել այդ գործոնները վերացնելու համար։ Հակառակ դեպքում, ըստ Ուկրաինայի նախագահի, դա կանեն իրենք։ Բացի այդ, Զելենսկին հերքել է Բելառուսում երեխաներին տեղափոխող ավտոբուսի հարվածին Ուկրաինայի մասնակցության մեղադրանքները՝ տեղի ունեցածը որակելով սադրանք։ Անգլիայի հարավում գնացքներ են բախվել։ Միջադեպը տեղի է ունեցել Բեդֆորդից ոչ հեռու։ Շարժվող գնացքը բախվել է անվտանգության համակարգի խափանման պատճառով գծերում մնացած այլ գնացքի։ Շտապ օգնության ծառայության տվյալով զոհվել է մեկ մեքենավար, ևս 11 ուղևոր ծայրահեղ ծանր վիճակում է, 22-ը ծանր, 56-ը թեթև վնասվածքներ է ստացել։ Դավիթ Մուրադյան, Լուրեր։